Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, սկսում ենք այսօրվա հաղորդումը։ Հաղորդումը նվիրված է լույս աշխարհում մինչ այդ բնաբանում լույս տեսած զգուշացեք կեղծիք է այսպիսի վերնագրով մի գրքի վերլուծության քննադատության մասին, որի հեղինակն է Արա Հովհաննիսյանը։ Դուք հավանաբար արդեն ծանոթ եք այդ թղթակցությանը, որը վերաբերում է Արարատյան լեռների գաղտնիքները գրքին, այսպիսի հիմնավորումներ, մտածածին հիմնավորումներ եբրայեցոց բացառիկության, այսպես է վերնագրված բնաբանում։ Հոկտեմբերի 9-ին է լույս տեսել, այնուհետև հաջորդում է զգուշացեք կեղծիքը եւ ռուսերեն գրված է Յուրի Սարգսյան, Տայնի Արարատսկիխ գոր, այսպես եւ հայրեն, եւ ամիջապես սկսում է այսպես. 21-րդ դարի սկիզբը կարծես բեղմնավոր է հայ պատմաբանասիրության համար։ Հեղինակը հիշեցնում եմ ես չեմ եւ ես կարդում եմ բնաբանում լույս տեսած Արա Հովհաննիսյանի վերլուծական քննադատական մեկնաբանությունը Արարատյան լեռների գաղտնիքը Յուրի Սարգսյանի։ Ուրեմն այսպես հայոց պատմության գրում է նա, հնագիտության եւ լեզվագիտության բնագավառներում մի շարք հայտնագործություններ կատարվեցին, աստիճանաբար հաստատվում է, որ քաղաքակրթության ակունքներում կանգնած է հայ ժողովուրդը եւ հայկական լեռնաշխարհը։ Հայերը սկսում են հասկանալ, որ իրենց լեզուն, իրենց երկիրը աշխարհում ամենահնագույնն են, որ դարեր շարունակ կեղծվել է այդ իրողությունը հնագույն պատմության մասնագետների կողմից, որոնք էական գերակշռությամբ, ազգությամբ եբրայացիներ, ռուսերեն գրված է եվրեյ ճակերտերի մեջ են, այսինքն ջհուդ։ Հայերը հասկացան, որ աշխարհի հնագույն պատմության մասնագետներին արդեն վաղուց հայտնի է, որ քաղաքակրթության կենտրոնը հայկական լեռնաշխարհն է, եւ այդ մասնագետները ժամանակ առ ժամանակ ստիպված են լինում հայտարարել որոշ ճշմարտություններ, որոնք արդեն հայտնի են դառնում հայերին, բայց դեռ մասսայականություն չեն վայելում։ Եվ ահա հայերի բացահայտումներին զուգահեռ սկսեցին տպագրվել զարմանալի գրքեր, հիմնականում ջհուդապատմաբանների կողմից, որտեղ արվում են նորագույն պատմական բացահայտումներ, սակայն որոնք ունեն մի նպատակ՝ առաջ անցնել հայ ուսումնասիրողից եւ ինչքան կարելի է կեղծել այդ բացահայտումը, կամ շատ փոքր ճշմարտության հետ մատուցել, ինչքան կարելի է շատ կեղծիք։ Այդ կերպ փորձելով մեկ անգամ եւս խճճել վերջնական ճշմարտությունը հասնելու ճանապարհը։ Ես ուզում եմ խոսել երկու նմանատիպ գրքերի մասին, գրում է Արա Հովհաննիսյանը, որոնց հայտարարված նպատակը հայագիտական բացահայտումներն են կեղծ հայրենասիրական քողի տակ։ Առաջին գիրքը պրոֆեսոր Հովհաննես Փիլիկյանի «Հայերը առաջին մարդերը» գիրքն է, որին մենք կանդրադառնանք առանձին հոդվածով, իսկ հաջորդը Յուրի Սարգսյանի «Արարատյան լեռների գաղտնիքները» գիրքն է, որն այժմ կփորձենք քննարկել։ Գիրքը ռուսերեն լեզվով է, բոլոր մեջբերումները, թարգմանությունները իմն են, գրում է Արա Հովհաննիսյանը։ Այն ունի 400-ից ավելի էջ, մեծ ֆորմատով, գրավիչ ու գայթակղիչ վերնագրով Արարատյան լեռների գաղտնիքները։ Հեղինակը լավ է հասկանում գաղտնիք բառի խիստ ինտրիգային բնույթը, հենց այդ գաղտնիքների բացահայտումներն են ընթերցողին ուղեկցում գրքի վերնագրից մինչև վերջին էջը, երբ թերթում ես գիրքն իր հնագույն պատկերներով եւ տեղեկատվության առատությամբ, այն անշուշտ տպավորիչ է, իսկ երբ կարդում ես գրքում այնքան շատ կրկնվող մեծատառերով գրված հայրենասիրական ամպագորգոր արտահայտությունները, թվում է, թե սա հենց այն է, ինչ պակասում է հայ ընթերցողի։
Ցավոք շատերի վրա գիրքը հենց այդպիսի տպավորություն էլ թողնում է։ Այն քննարկվում է հայրենասիրական որոշ միջավայրերում, հեղինակին կանչում են հարցազրույցների, նա արդեն կազմակերպում է, ղեկավարում է հայագիտական քննարկումներ։ Ես չեմ զարմանում, եթե հեղինակը հայերի մոտ արժանանա մեծ պատիվների, քանի որ մենք ունենք նմանատիպ բազմաթիվ նախատիպեր, զորօրինակ լուր է տարածվել, որ սույն թվականի դեկտեմբերի 1-ին Նյու Ջերսիում տեղի կունենա հանդիսավոր արարողություն, որտեղ Միացյալ Նահանգների հայ դատի հանձնախումբը INCA կպարգևատրի Ռիչարդ Հովհաննիսյանին Վահան Քարդաշյանի հեղինակավոր մրցանակով, բարձրագույնս գնահատելով նրա կողմից կատարված հայագիտական դասախոսություններն ու հրապարակումները, եթե ոչ բոլորին, ապա մեծամասնությանն է ծանոթ Ռիչարդ Հովհաննիսյան անունը, որը պարզապես ջանք չի խնայել, որպեսզի կարողանա խեղաթյուրել հայ ազգի հազարամյակների պատմությունն ու ծագումնաբանությունը, հայ ազգի հայկական լեռնաշխարհում բնիկներ լինելու փաստերը։ Որպեսզի ընթերցողը կամ լսողը ճանաչի ով է Ռիչարդ Հովհաննիսյանը, պարզապես նա պատմաբան է UCLA-ում, հիմա թոշակ է անցել, ավելի հասկանալի լինելու համար, նա Ռաֆի Հովհաննիսյանի հայրն է, որը Ռաֆի Հովհաննիսյանը, ինչպես գիտեք, ժառանգության հիմնադիրն է, կուսակցապետը եւ նաեւ նախագահության տեխնացություն է դրել Հայաստանի առաջիկա նախագահի ընտրություններում։ Իսկ ամենաակնառու օրինակը Գրիգոր Լուսավորիչ կոչվածն էր, որը կարողացավ հիմնավորապես ոչնչացնել հայ ժողովրդի պատմությունն ու մշակույթը եւ սրբացվեց հենց նույն ժողովրդի կողմից։ Հենց սկզբից հայտարարեմ, սա գրում է Արա Հովհաննիսյանը, որ Յուրի Սարգսյանի գրքի իրական նպատակը հայերի մեջ ներդնել եբրայացի ջհուդ ժողովրդի աստվածային լինելը եւ ամենակարևորը նրանց ծագումը հայկական լեռնաշխարհից։ Այո, չեք սխալվում, ջհուդների ծագումը հայկական լեռնաշխարհից։ Այս կեղծ գաղափարը իհարկե նոր չէ, այն սիոնիստական կազմակերպության ամենակարևոր գաղափարներից է, որով էլ հիմք է դրվել ջհուդների նախահայրենիքը հայկական լեռնաշխարհում տեղակայելու գաղափարին, եւ ահա այդ նախահայրենիքն էլ սիոնիստները մեծ տեմպերով ազատում են հայերից։ Բնականաբար, մինչև նախահայրենիք տեղափոխվելը պետք է աշխարհին համոզեն, որ դա հենց իրենց պատմական հայրենիքն է, որի փորձը նրանք արդեն ունեն։ Ցավոք այս կեղծ գաղափարին է լծվել Յուրա Սարգսյանը, որպեսզի ասածս աբսուրդ չթվա, անմիջապես անցնեմ ապացույցներին։ Գրքի առաջին գլխում, որը կոչվում է «Սկիզբ», հեղինակը ներկայացնում է աշխարհի եւ մարդու ստեղծման մասին պահպանված ամենատարբեր ժողովուրդների առասպելներն ու պատմությունները, որոնց քննարկման շնորհիվ անում է հետևյալ եզրակացությունը. ժամանակակից քաղաքակրթության ծննդյան միջավայրը մերձավոր արևելքն է, լեռներ եւ լեռնաշղթաներ, որոնք կազմում են կիսաղեղ եւ ներգրավում են Զագրոսի մասիվը արևելքում, Արարատը եւ հայկական Տավրոսը հյուսիսում, ինչպես նաեւ Սիրիայի, Լիբանանի եւ Իսրայելի լեռները արևմուտքում։ Կարդալով այս տողերը, սկզբում ուշադրություն չդարձրի հեղինակի կարծես թե աննկատառված հայտարարությանը Իսրայելի քաղաքակրթության հայրենիք համարելը։ Սակայն կարդալով ամբողջ գիրքը, հասկացա, որ սա այն հիմնաքարն է, որով էլ հեղինակը սկսում է ընթերցողին ներարկել իր ցանկալին իրականության տեղ։ Գրքի երկրորդ գլուխը կոչվում է «Մեծագույն գրքի գաղտնիքները»։ Խոսքը իհարկե Բիբլիայի մասին է,
որն էլ հեղինակը համարում է ամենաստույկ, ամենակարևոր ու ամենավստահելի աղբյուրը։ Նախ հեղինակը կատարում է ամբողջական հղումներ գրքի ծննդոցից, աշխարհի եւ մարդու ստեղծման ամբողջ պատումները, գովերքելով Բիբլիա սիրկությունն ու կարևորությունը։ Տեղեկություններ է տալիս Բիբլիայի տպագրության մասին, թե ինչքան շատ է տպագրվել Բիբլիան եւ ինչքան շատ լեզուներով, միևնույն ժամանակ հեղինակը զարմացած նշում է, թե ինչքան շատ հակասություններ եւ անպատասխան հարցեր կան այնտեղ, եւ սկսում է թվարկել իբր իր հայտնաբերած հակասություններն ու անպատասխան հարցերը էջ 38։ Իրեն անհասկանալի որոշ հարցերի պարզաբանման համար հեղինակը մեջբերումներ է անում նաեւ Հոբելյանների գրքից, Բիբլիայի պարականուն հայտարարված գլուխներից մեկը, եւ նույնիսկ Բիբլիայի մասոնական տարբերակից պարզվում է, որ նույնիսկ մասոնները Բիբլիա ունեն, այնուհետև հեղինակը հղում է Հնգամատյանի գրեթե բոլոր գրքերը, հղում, զուգահեռ նաև Հոբելյանների գիրքը, մանրամասն ներկայացնելով ջհուդների պատմությունը նրանց նախահայրերին։ Հեղինակը անդրադառնում է նույն գրքի ստեղծմանը, նաև գրքի ստեղծմանը, ամենաառաջիններից համարելով հրեական 22 տառանոց տառախումբը ներողություն։ Հեղինակը անդրադառնում է նաև գրի ստեղծմանը, ես գրքի կարդացի, գիր Այբուբենի ստեղծմանը, ամենաառաջիններից համարելով հրեական 22 տառանոց տառախումբը, հպանցիկ անդրադառնալով հայկական Այբուբենին, անում է հետևյալ արտառոց հայտարարությունը. ժամանակակից հայկական Այբուբենը հավանաբար ստեղծվել է հատուկ Բիբլիայի թարգմանության համար, էջ 57, այսինքն, էլ ինչի է պետք հայոց Այբուբենը, եթե ոչ միայն սուրբ կոչված գիրքը թարգմանելու համար։ Նույնիսկ հեղինակն ինքը, որ զբաղվում է հայագիտությամբ եւ կարծես թե արդեն հեղինակավոր հայագետ է, հեղինակավոր հայագետը գրված է ճակերտների մեջ, գրում է միայն ռուսերեն, իսկ որտեղ է տեղադրված դրախտը, այս հարցը իհարկե չէր կարող չհետաքրքրել հեղինակին, քանի որ այնտեղ ապրել է Ադամը, որը ըստ հեղինակի հղած ջհուդ Դևիդ Ռոլի հանդիսանում է Աբրահամի տոհմի առաջին անդամը, էջ 60, որն էլ առաջին անգամ հանդիպեց Եհովային եւ սկսեց ենթարկվել նրան, Ադամին էլ ջհուդ դարձրին։ Փակագծերի մեջ է, նշում է հեղինակ Հովհաննիսյանը։ Մանրամասն վերլուծելով բիբլիական աղբյուրը, օգտվելով նաև շումերական աքադական աղբյուրներից, հեղինակը հայտարարում է, որ շումերը անպայման ազդեցություն է ունեցել Բիբլիայի վրա, որը բացատրում է Աբրահամի խալդեական ուրից լինելու շնորհիվ, որտեղ էլ իբր կրթվել են Աբրահամի ազնվական ընտանիքի անդամները։ Չնայած որ ազնվականը ճակերտների մեջ է վերցրել, չնայած որ այդ նույն Բիբլիան ասում է, որ Աբրահամը մի քոչվոր ասորի էր, եւ ահա այդ կրթությունն էլ հենց ազդել է Բիբլիայի տեքստերի վրա, էջ 83։ Եթե նույնիսկ ընդունենք, որ 5 կտակարանը սկսել են գրել մեր թվարկության 8-րդ դարից, իսկ քոչվոր ասորի Աբրահամը իր ազնվական ընտանիքի հետ կրթություն էր առնում շումերական համալսարաններից մեկում մեր թվարկությունից առաջ 18-րդ դարում, ապա 500 տարի առաջ ստացած կրթությունն ըստ հեղինակի կազդեր Բիբլիայի վրա։ Վերջում հեղինակը, այնտեղ ես կարդացի մեր թվարկությունից առաջ 8-րդ դար, պետք է լինի մեր թվարկությունից առաջ 13-րդ դարից։ Այդ մասը նորից կարդամ, որպեսզի չշփոթենք։ Եթե նույնիսկ ընդունենք, որ 5 կտակարանը սկսել են գրել մեր թվարկությունից առաջ 13-րդ դարից, իսկ քոչվոր ասորի Աբրահամը իր ազնվական ընտանիքի հետ կրթություն էր առնում շումերական համալսարաններից մեկում մեր թվարկությունից առաջ 18-րդ դարում, ապա 500 տարի առաջ ստացած կրթությունն ըստ հեղինակի կազդեր ճակերտավոր Բիբլիայի վրա։ Վերջում հեղինակը Հոբելյանների գրքում հայտնագործություններ է անում։ Երկրի վրա գոյություն ունի 4 աստվածային տեղեր,
դրախտը եւ արևելքի լեռը, Սինասարը եւ Սիոնասարը, եւ Սիոնասարը անապատի կենտրոնն է, եւ Սինասարը երկրի պորտն է։ Էջ 85 իր հայտնագործությունից հիացած հեղինակը բացականչում է. ահա Արարատյան լեռների աստվածային գաղտնիքը։ Իսկ թե ինչու է ջհուդական Սինան Սիոն սարերի մասին մեջբերում հեղինակը համարում Արարատյան լեռների աստվածային գաղտնիքը մնում է իսկապես գաղտնիք։ Երկրորդ գլխում դեպի ապագան խորհրդավոր վերնագրով հեղինակը քննարկում է երկրագնդի վրա կյանքի առաջացման եւ աշխարհի վերջի կամ կործանման մասին եղած կարծիքները, տեղեկությունները հաղորդում 10-րդ մոլորակի Նիբերիուի մասին, նշելով, որ այս մոլորակի մասին շատ լավ տեղյակ էին շումերները, որոնց տեքստերում կան նկարագրություններ երկրի առաջացման, երկու մոլորակների բախումից եւ Նիբերու մոլորակից անանուկների երկրի վրա իջնելու մասին։ Եվ ահա հեղինակը ներկայացնում է շումերական մի հնագույն պատկեր H101 արեգակնային համակարգի պատկեր անվանումով, որի վերածնված գծապատկերում արևը չգիտես ինչու ներկայացված է ջհուդական Դավթինը համարվող 6 թևանի աստղի տեսքով։ Այս կեղծիքը հավանաբար արվել է ջհուդ հեղինակի կողմից, որից օգտվել է Յուրի Սարգսյանը։ Հավանաբար հեղինակը չհասկանալով այն տեղադրել է գրքում, չհասկանալով նորից ճակերտների մեջ է։ Գրեթե ամբողջովին մեջբերելով բաբելոնա-աքադական Էլումա Էլիշ էպոսը հեղինակը անցնում է հայտնի ջհուդ Զաքարիա Սիչինիայի աշխատություններին, որը գիտական աշխարհում հին տեքստերի հայտնի կեղծարարի հռչակ ունի։ Զաքարիա Սիչինը գտնում է, որ անունակները իջել են երկրի վրա մի քանի կետերում տիեզերակայաններ, որոնցից մեկը Արարատն էր, իսկ մյուսները երևի արդեն պարզ է Երուսաղեմը, Սիոն եւ Սինա սարերը, իսկ Արարատն էլ օգտագործվել էր միայն իր փայլուն արտացոլող գագաթի եւ շրջապատում լավ երևալու համար։ Այնուհետև հեղինակը անցնում է նշված ջհուդական տիեզերակայանների Երուսաղեմի, Սիոն եւ Սինա սարերի ամենամանրամասնիկ նկարագրությանը, նշելով, որ ինչքան սուրբ տեղեր են դրանք եւ առիթը բաց չի թողնում ներկայացնելու Աբրահամի, Իսահակին զոհաբերելու պատմությունը, Խոյի հայտնվելու հրաշքը, ցույց տալով, թե ինչ հրաշքներով են հագեցված այս ջհուդական տարածքները, սակայն այդքան մանրամասն նկարագրելով Երուսաղեմը եւ նրա պատմությունը որպես ջհուդական սուրբ քաղաք, չգիտես ինչու, հեղինակը մոռանում է ասելու, որ Աբրահամը երբ ժամանեց Երուսաղեմ, այն արդեն կար, հիմնադրվել էր վաղուց եւ ոչ մի կապ չուներ ջհուդների հետ։ Ամբողջ գլխում հեղինակը ոչինչ չի խոսում հայկական լեռնաշխարհի կամ Հայաստանի մասին, սակայն չգիտես ինչու վերջում տեղադրում է Հայաստանի տարածքում գտնված արևային համակարգը ներկայացնող հայտնի բրոնզյա գտածոյի պատկերը, հասկանալի է միայն տպավորություններ թողնելու համար։ Չորրորդ գլխում հեղինակը նկարագրում է մարդու առաջացումը, սկզբում ներկայացնելով Նիբերու մոլորակից իջած անունակների ամբողջ ծագումնաբանությունը, որոնք երկիր էին իջել ոսկու արտահանման համար։ Եվ ահա այս մոլորակայինները հայտնաբերում են ոսկու բազմաթիվ հանքեր Աֆրիկա, Պարսկական ծոց, Հայաստան եւ շահագործում 100-ից 150 հազար տարի։ Հոգնելով հանքերի ծանր աշխատանքից, անունակները որոշում են ստեղծել մարդը, որն էլ կաշխատի իրենց փոխարեն։ Այնուհետև հեղինակը անցնում է մարդու ստեղծման իրեն ավելի հարազատ հրեական տարբերակին,
հայտարարելով, որ հին կտակարանի նահապետների անուններից յուրաքանչյուրը մի էթնիկական ցեղախմբի անվանումներ են եւ անմիջապես նշում է Աբրահամին, որը ներկայացնում էր մի ցեղախումբ, որը խառան էր տեղափոխվել Միջագետքից H160, այսինքն եթե հին կտակարանը ուղղակի տեղեկացնում է, որ Աբրահամը մի քոչվոր ասորի էր, ապա մեր դետեկտիվ հեղինակը քննելով պատմության գաղտնիքները, իբր հասկանում եւ հայտարարում է, որ Աբրահամը ոչ միայն մի առանձնահատուկ ցեղախմբի ներկայացուցիչ էր, նույնիսկ այդ ցեղախումբը կարողանում է գրավել խառանը երրորդ հազարամյակի կեսերին, H162, այսինքն ըստ հեղինակի ջհուդները հայտնի են եղել Աբրահամից էլ առաջ երրորդ հազարամյակի կեսերին, իսկ մեզ սովորեցրել են, թե իբր ջհուդները Աբրահամի սերունդներն են եւ առաջացել են Հակոբի 12 որդիներից։ Զարգացնելով իր այդ անհեթեթությունը, հեղինակը փորձում է ապացուցել, որ հայտնի ուգարիթյան մշակույթը ջհուդական է, նշելով, որ նույնիսկ նրանց աստվածները, որոնցից էին Աստարատան աստղիկ եւ Անատան Անահիտ, ջհուդական էին եւ նրանց գլխավոր աստվածն էլ, որի անունն Էլ էր, հյուսիսից էր, Տիգրիսի եւ Եփրատի ակունքներից, այսինքն Հայաստանից։ Այս ուգարիտները ունեին բարձր մշակույթ, նույնիսկ Այբուբեն, որը ըստ հեղինակի նույնությամբ համընկնում է իվրիտ Այբուբենի հետ, ունեին աստվածներ, ճիշտ է որոշ անունները համընկնում են հայկական աստվածների հետ, եւ գլխավոր աստվածն էլ Հայաստանից էր, բայց իհարկե դա չի կարող խանգարել հեղինակին սուրբ նպատակին։ Իր այս գաղափարով հեղինակը այնքան է տարվում, որ նույնիսկ աքադա շումերական որոշ բառեր փորձում է ստուգաբանել միմիայն իվրիտով, H164, իսկ միամիտ հայ գիտնականները անտեղյակ լինելով Յուրի Սարգսյանի հանճար եղջակերտավոր մեթոդներին, շումերեները կարդում են հայերեն։ Վերջում երևի հեղինակը հիշում է, որ ինքը խոստացել է բացահայտել Արարատյան լեռների գաղտնիքները, իսկ առայժմ միայն ջհուդների մասին է խոսում եւ նրանց փառաբանում, ուստի ստիպված բոլորովին անկապ անցնում է հայկական թեմաների, հայտարարելով, որ դրախտ տեղադրված է Վանա լճի շրջակայքում, Սերմած սարի մոտ, որտեղ էլ ստեղծվել է մարդը եւ որն էլ հեղինակը համարում է Արարատյան լեռների ամենամեծ գաղտնիքը, H172, հայտնագործում է հայտնին։ 5-րդ գլխում, որը կոչվում է Աստվածների պատիժը, հեղինակը ամենայն մանրամասնությամբ քննարկում է ջրհեղեղի պատմությունը, ցիտելով 5 կտակարանի ջրհեղեղին վերաբերող հատվածները եւ Հոբելյանների գիրքը, քանի որ ընդունված է, որ Նոյի տապանը կանգնել է Արարատյան լեռներում, ահա եւ հեղինակը սկսում է գիտականորեն ապացուցել, որ տապանը կանգ է առել Արարատյան լեռներում եւ նաեւ հայտարարում է, որ այդ որոշումը կայացրել է Տեր Աստված Եհովան, H174, այնուհետև հեղինակը ամբողջովին ցիտում է զղջացած Եհովայի երդումը, որ այլևս ջրհեղեղ չի անի եւ ինքը միշտ ջհուդների հետ կլինի, որպես նշան երկնքում հաստատում է ձիածանը, H176, այս ամենից հեղինակը այնքան է ոգևորվում, որ իր գիտելիքները իվրիտի մեջ ցույց տալու համար նշում է, որ ձիածանը իվրիտով արտասանվում է քեշետ, որը ըստ հեղինակի ծագում է շումերերեն միություն կամ արգելք բառից, սակայն ուշադիր կարդալով բառը կարելի հասկանալ, որ դա հայերեն է նշանակում է քեզ հետ, որը իհարկե չէր ցանկանա հասկանալ Արարատյան լեռների գաղտնիքները գրքի հեղինակը։ Այստեղ գրված է անգլերեն տառելով քեզ հետ, ես կարդացի s-ն, s-ը եւ h-ը իրար հետ կարդացի շ, ուրեմն արտասանվում է քեզ հետ,
անգլերեն ագրված եւ հետագայում Հովանեսյանը ասում է, որ դա քեզ հետն է եւ այլն։ Իսկ հետո չգիտես ինչու հեղինակը ցիտելով սեպագրերից վերծանված գրեթե ամբողջ արխիվը եւ ապա անցնելով բաբելոնական քուր պատմիչ Բերեսոսի եւ իհարկե եբրայացի Ֆլավիոսին նորից ապացուցում է բազմիցս ապացուցածը, որ Նոյի տապանը կանգ է առել Արարատի վրա։ Միևնույն ժամանակ փորձելով ստուգաբանել Արարատ եւ ար բառերը իհարկե իվրիտով հանգում է ամենաանհեթեթ եզրակացությունների։ Գլուխ 6 մեծ աշտարակը քաոսի ժամանակաշրջան։ Այստեղ հեղինակը հիշելով գրքի վերնագիրը եւ իր խոստումը Արարատյան լեռների գաղտնիքները բացահայտելու վերաբերյալ հայտնում է, որ այժմ մեզ հետաքրքրում է այն ժամանակաշրջանը, երբ Հայկը Բաբելոնից հեռանում է դեպի Արարատյան լեռները։ Հեղինակը այստեղ հարցադրումներ է անում, հավանաբար պատրաստվելով պատասխանել այդ հարցերին։ Ինչ էր պատահել տարածաշրջանում եւ ինչու Հայկը հիմնադրեց նոր երկիր Հայկը։ Ինչու այդ երկիրը եւ իր ժողովուրդը կոչվեցին Հայա Աստծո անունով։ Ով էր Հայկը եւ ով էր Բելը։ H232 Փառք Աստծո։ Վերջապես հեղինակը պետք է խոսի Հայաստանի մասին։ Բայց զուր հույսեր գրում է Հովհաննիսյանը։ Այո, հեղինակը խոստանում է խոսել մեր Հայկ Նահապետի մասին, բայց գրեթե ամբողջ գլուխը նվիրված է իրեն ավելի հոգեհարազատ Ջհուդ Աբրահամին, որին հեղինակը համարում է մեծ նահապետ եւ սկզբնավորող բազմաթիվ կրոնների եւ ցեղերի։ H233 պետք է ասեմ, որ գիրքը ըզնից առաջ կարդացել էր ընկերս եւ հետեւյալ նշումներ արել Լուսանսկին։ Ինչ կապ ունի Աբրահամը Աստվածների ու Հայկի հետ, այ Ջհուդ։ Խոսքը Յուրի Սարգսյանին է ուղղված, գրքի անկյունում գրել է. Սա իմիջ այլոց։ Եվ այ հեղինակը սկսում է Աբրահամին Հայաստանից դարձնելու իր սուրբ գործը, տեղի տալով ներքո շարալրյալ լայն մտություններին։ Նախահայրը, փակագծի մեջ գրում Աբրահամը, սկզբում եղել է ոչ սեմիտ, իսկ հետո դարձել է սեմիտ, կամ ցանկացել են, որ նա դառնա սեմիտ։ H233 Պարզվում է, որ խուզարկու Յուրի Սարգսյանը չնայած որ հին կտակարանում պարզ գրված է, որ Աբրահամը մի քոչվոր ասորի էր, այսինքն սեմիտ էր, բնականաբար երկար նեգրոիդ գանգով, կարողացել է պարզել, որ Աբրահամը սկզբում հավանաբար փոքր ժամանակ է, եղել է կարճագանք արմենոիդ, իսկ հետո դարձավ երկարագանք, կամ ինտրիգային ակնարկ է անում, որ ցանկացել են, որ նա լինի սեմիտ։ Իհարկե հեղինակը մոռանում է նշել, թե այդ ովքեր էին ցանկացողները։ Եվ հա հեղինակը մանրամասն եւ սիրով ներկայացնում է Աբրահամին վերաբերող եղած եւ չեղած տվյալները, հղում բազմաթիվ ջհուդ հեղինակների եւ հաստատուն ենթադրում, որ Աբրահամը ոչ թե Միջագետքի ուր քաղաքից է, այլ Արարատայի ուր քաղաքից, եւ անմիջապես ցիտում Ջհուդ Կուրենի հոդվածից Աբրահամը ծննդով հայաստանցի էր։ H235 Հետաքրքիր է, որ ջհուդ պատմաբանների կարծիքով նաև հետհեղինակի կարծիքով Արարատայի գտնվելու տեղը դեռ ճիշտ որոշված չէ։ Նրանք բոլորովին չեն նույնացնում Արարատան Հայաստանի հետ։ Իսկ հա երբ իրենց պետք է Աբրահամին հայաստանցի ներկայացնել, անմիջապես նշում են, որ Աբրահամը Արարատայից է, այսինքն Հայաստանից։ Հեղինակը ուր քաղաքը նույնացնում է հայտնի Էբլայի հետ, քանի որ Էբլայի թագավորներից մեկի անուն շատ նման է Աբրահամ անվանը Էբրյուն։ Իսկ Էբլան նույնացնում են Ուրֆա կամ Եդիսիա քաղաքի հետ եւ նշում, որ նույնիսկ քաղաքի լճակները Աբրահամի անունով են։
Չգիտես ինչու հեղինակը մոռանում է, գուցե չգիտի կամ չի ցանկանում իմանալ, որ Ուրֆան հիմնադրել են հայերը եւ Աբգարն էլ, որի մասին գրում է հեղինակը, հայ թագավոր էր։ Շարունակելով իր եբրայական հետազոտությունները, հեղինակը պարզում է, որ Ասորի Աբրահամը կարգին ազնվական ընտանիքից է, նույնիսկ նրա հայրը Բելի մոտ գեներալ էր աշխատել, իսկ Աբրահամը ծնվում է աստվածների ցանկությամբ եւ իհարկե աքքադերեն էր խոսում, բայց լավ տիրապետում էր նաեւ շումերերենին 238-239։ Աբրահամը ծագել է Սեմից, հայտարարում է հեղինակը 238, բայց միևնույն ժամանակ նա շումեր էր, իսկ շումերները ծագել են Արատտայից, իսկ Արատտան Բաբելոնի հետ առաջացրեց խելդերին, որոնցից էլ առաջացան շումերները էջ 239։ Հայտարարելով այս անհեթեթությունը, հեղինակը ցանկանում է պարզել, թե ինչ լեզվով էին խոսում ու գրում շումերները եւ անմիջապես նշում, որ Եվրոպայում մտածում էին եւ հիմա էլ մտածում են, որ դա հին բիբլիական ջհուդերենն է էջ 240։ Եվ հա թե ինչ է խոստովանում մեր գաղտնաբան, հեղինակը անկեղծության պահին ազնվորեն խոստովանում եմ, ցանկացել եմ մանրամասնորեն եւ փաստարկված ապացուցել, որ մեծագույն նահապետ Աբրահամը եւ իր տոհմը սկիզբ է առել հայկական լեռնաշխարհում եւ որ նրանց սերունդների հեռանալն այդտեղից կապված էր կրոնաբարոյական պառակտման հետ։ Բայց ինչ-որ պահ մտածեցի, ինչի՞ս է պետք, գիտեմ արդյոք ես իմ նահապետներին, հեղինակը այստեղի նկատի ունի հայ նահապետներին, Հաբեթին, Թորգոմին, ոչ, ինչու են պետք ինձ Աբրահամի գաղտնիքները, էջ 245։ Այ քեզ անկեղծություն։ Ափսոս, որ հայ միամիտ ընթերցողը հենց այդպես էլ կհասկանա։ Այստեղ հեղինակը իր անկեղծությամբ կարծես համոզում է ընթերցողին, որ ինքնանաչառ է եւ շարունակում է իր ջհուդական գովերքը, որ տեսեք, նույնիսկ Աբրահամի հայրը գեներալ է եղել Բելի մոտ, չնայած Բելի ժամանակներին Աբրահամի ժամանակներից մոտ 700 տարի առաջ է։ Այսքան մեծ քանակությամբ ճշմարտացի տեղեկություններ հրեաների մասին մատուցելուց հետո հեղինակը նշում է, որ հայերի մասին ոչ մի տեղեկություն չկա։ Եվ միայն Ալիշանն է հաշվում Հայքի ժամանակաշրջանը մինչև աշտարակաշինություն, իսկ հա ամբողջ աշխարհի պատմագրությունը ընդունում է հայոց էթնոսի առաջացումը ընդամենը մեր թվարկությունից առաջի հազարամյակ, դեպի Ուրարտու այսինքն։ Էջ 243-44։ Ահա թե ինչպիսին ենք մենք, հայերս, պարզվում է առանց որևէ հիմքի վրա մեր պատմությունը հնացրել ենք մինչև աշտարակաշինությունը եւ դա էլ քիչ է, կասկածով ենք վերաբերում Աբրահամին ու իր ազնիվ ու ընտրյալ տոհմին, ահա այս առիթով էլ հեղինակը իր պատգամն է հղում մեզ հայերիս։ Ճանաչիր քեզ, որպիսի հարգես ուրիշներին։ Էջ 245։ Այսինքն չափերը ճանաչեք հայեր։ Հայերին իրենց տեղը ցույց տալուց հետո հայասեր հեղինակը շարունակում է Աբրահամի գովերքը նշելով, որ Աբրահամն ինքն էլ լինելով զորապետ կատարել է մեծ Աստծո Եհովայի անմիջական ցուցումները իր զորքով գրավելով եւ պաշտպանելով կարևորագույն օբյեկտները։ Էջ 246։ Այնուհետև
Աբրահամը իմանալով, որ եգիպտացիները ապրում են լիության մեջ, որոշում է գնալ այնտեղ եւ օգտվել այդ լիությունից, ինչպես վայել է իսկական ջհուդին, գրված է հեղինակի կողմից։ Այո, հեղինակը ընթերցողին կարողացավ համոզել, որ քոչվոր Ասորի Աբրահամը Հայաստանցի էր, Արատտայի երկրից, որտեղ ապրում էին ինչ-որ ցեղախմբեր, ոչ մի խոսք հայերի մասին։ Ահա այս ցեղախմբերից մեկի նահապետը Աբրահամն էր, որին էլ Եհովա մեծ Աստծուն ճանաչելուց հետ քշեցին Արատտայից։ Եվ ոչ մի խոսք Արատտայի հայկական լինելու կամ այդ ովքեր քշեցին Արատտայից մեծն Աբրահամին։ Հիմա պետք է հիմնավորել Եհովա մեծ Աստծու ով լինել է։ Քանի ու մինչ այս հայտնի բոլոր աստվածների մեջ Եհովա չկար, քանի որ չկար։ Եհովա Աստծո կերպարը կերտելու նպատակով մեր գաղտնաբան հեղինակը սկսում է քննարկել բոլոր հայտնի ու անհայտ աստվածներին, սկսելով Ալլահից եւ նույնացնելով Եհովային բոլոր հայտնի աստվածների հետ։ Էնլիլ, Էնկի, Հայա, Մարդուկ եւ վերջապես եզրակացնում է, որ Եհովան եբրայական հավաքական աստված է, Եհովա Աստծուն նվիրված գլխի վերջում հեղինակը չգիտես ինչու գրեթե անկապ եզրափակում է Հայա Էնկի Աստծու անվանումների կրկնությամբ, իսկ հետո խոշոր տառերով։ Հայք տպագիրագրով Հայաստան գլուխ 8-րդ աստվածների վերջին ճակատամարտը։ Ես ճիշտ ասած սա մի հաղորդման մեջ չի տեղավորվի, ինչ որ կարդում եմ։ Ուրեմն գլուխ 8-րդի վրա մենք կանգնենք, որովհետև այսպես գնալով տեղ չենք հասնի, այս տեմպերով եւ այս ճանապարհով։ Մի հատ տեսնենք վերջը Յուրի Սարգսյանի հետ ինչ է կատարվում, ով է սա, որի վրա Արա Հովհաննեսյանը այսպես կենտրոնացել է եւ ապացուցելով գալիս է 400 էջանոց գիրք հրատարակվել, ընթերցողներին ահա զանգումը զգուշացնում է կեղծիք եւ այսպիսի բաներ ասում, չէ՞։ Մենք չենք կարող անտարբեր գնալ ու գնալ։ Դրա համար պետք է ինձ թվում է, որ ծանոթացնենք Յուրի Սերգեյ Սարգսյան Յուրի Յուրևիչին, հենց այդպես էլ կոչվում է Յուրի Յուրևիչ, Սարգսյան ազգանունը ինչպես է դրած, չգիտեմ, երևի ի պատիվ այսօրվա Հայաստանի Հանրապետության նախագահի, որ նրանք պիտի գան միասին, նա նախագահ լինի, նախագահական ընտրություններ առաջ տանի, հետո Յուրի Յուրևիչը Սարգսյան անունով այսպիսի գիրք հրատարակի։ Եվ այս պատմությունը, այս գրքի պատմությունը, որ հոկտեմբերին ենք հիմա կարդում, չէ, 9-10, իրականում սա խորարմատներ ունի, հենց այնպես չի։ Հիմա տեսնենք, թե ասենք 1 տարի առաջ Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը ինչպես է պատվել կամ 1 տարի առաջ սեպտեմբերի 9-ին Յուրի Յուրևիչ Սարգսյանի գիրքը ոնց է ներկայացվել մեջտեղ եկել, որից անհանգստացել է այսօր որ կարդում եմ, շարունակությունը հետո կկարդամ, Արա Հովհաննեսյանը, այս անունը դրել է զգուշացը կեղծիկա, կարծես մի վարակ է գալիս մեր վրա, բոլոր դեպքերում տեսնենք ինչ է կատարվել։ Ազգային գրադարանում 1 տարի առաջ եմ ասում սեպտեմբերի 9-ին կայացավ Յուրի Սարգսյանի Արարատյան լեռների գաղտնիքը գրքի շնորհանդեսը, ամբողջ Հայաստանի մամուլը միանգամից արձագանքել է սա։ Պան Արմենյանն է սա գրել։ Ինչպես դուք գիտեք, մամուլը հենց այնպես բաներ չի գրում։
Տեսնենք ինչ ա գրել 1 տարի առաջ։ Այսօր սեպտեմբերի 9-ին Հայաստանի ազգային գրադարանի նիստերի սրահում, տեսեք ինչ պաշտոնական է կատարում, տեղի է ունեցել իրավաբան, մասնագիտությամբ Յուրի Յուրևիչ Սարգսյանը իրավաբան է բանից պարզվում է։ Գիրքը ռուսերեն է գրված, նշանակում հայերեն գրել չգիտի։ Մտածում եք, չէ, ինչու է գրած այս գիրքը ռուսերեն։ Հենց այս Արարատյան լեռների գաղտնիքները որ կա, հիմա մենք էլ փորձենք այդ հասկանալ։ Ինչի Յուրի Յուրևիչ Սարգսյանը հայերեն չի գրել այս պատմությունը մեր տեղամասի, շրջանների եւ իր մտահղացումները ինչպես կա, ինչու է ռուսերեն գրել։ Դրա համար տեսնենք սեպտեմբերի 9-ին 1 տարի առաջ 2011 թվականին Հայաստանի ազգային գրադարանում ինչ է կատարվել։ Նիստերի սրահում է տեղի ունեցել իրավաբան Յուրի Սարգսյանի Արարատյան լեռների գաղտնիքը ռուսերեն լեզվով հրատարակված գրքի շնորհանդեսը։ Շնորհանդեսին ներկա էին պատմաբաններ, աստղագետներ եւ հեղինակի մտերիմներ։ Դե հիմա մենք չգիտենք որ պատմաբաններն են եղել, որ աստղագետներն են եղել եւ ովքեր են հեղինակի մտերիմները, բայց այս հաղորդումից հետո հեղինակի մտերիմները կամ կհայտնվեն, կամ կփախչեն, որովհետեւ տեսնենք ինչ ընթացք կստանա հանրությունը ինչպես կընդունի այս գրքի ներկայանալը։ Իսկ աստղագետները երևի աստղերով գուշակեն։ Պատմաբանները արդեն գլխի եք ընկնում, որ պատմաբաններն են այդտեղ, որտեղ այդտեղ նկարվել է լրատվությունը մտե, որպեսի գրանցեն, վավերացնեն, որ ազգային գրադարանի նիստերի սրահում Արարատյան լեռների գաղտնիքը ռուսերեն լեզվով հրատարակված գրքի շնորհանդեսն է տեղի ունեցել։ Շնորհանդեսին ասեցի ովքեր էին։ Գրքում հեղինակը հիմնվելով բազմաթիվ, դες մեկնաբանում է լրատվությունը, պատմական վկայությունների, հնագիտական եւ մարդաբանական գտածոների, լեգենդների եւ ավանդույթների վրա փորձում է վերաստեղծել անցած ժամանակների մոդելը եւ մարդու արարումը։ Ես ձեզ կարդացի առաջին մասում Արա Հովհաննեսյանի մեկնաբանությունները գիրքը էջ գնում է։ Իսկ տեսեք 1 տարի առաջ ինչ են գրել դրա մասին։ Նա գրողների հետ զրույցում ասաց, որ գիրք է գրել, որպեսզի ընթերցողների հետ կիսվի բացահայտումներով։ Ըստ նրա մեզ համար կան պատմության չբացահայտված էջեր։ Իսկ եթե մենք չբացահայտենք, թշնամին առիթից կօգտվի եւ կյուրացնի։ Այս նախադասությունները շատ կարևոր են, նույնիսկ Արա Հովհաննեսյանը երևի չգիտի այս նախադասությունների մասին, որտեղ Լույս աշխարհի աշխատակազմին ես խնդրեցի վերանայել 1 տարի առաջ տեղի ունեցած դեպքերը Հայաստանում, լրատվության մեջ, հեռուստատեսության մեջ եւ նրանք ինձ տրամադրեցին որոշ նյութեր։ Ահա ես գրում եմ 1 տարի առաջվա ազգային գրադարանի նիստերի սրահում տեղի ունեցած այս երևույթը եւ տեսեք ինչ ա գրում։ Ըստ նրա մեզ համար կան պատմության չբացահայտված էջեր։ Իսկ եթե մենք չբացահայտենք, թշնամին առիթից կօգտվի եւ կյուրացնի։ Սա անորոշ նախադասություն է։ Պիտի խոստովանեմ ես։ Նորից եմ կրկնում։ Նա լրագրողների հետ զրույցում ասաց, որ գիրք է գրել, որպեսզի ընթերցողների հետ կիսվի բացահայտումներով։ Ով են ընթերցողները, որոնց հետ նա պիտի կիսվի։ Ռուսերեն գրված գիրքը, ուրեմն հայերի հետ չի կիսվելու սա։ Հայ ընթերցողների հետ չի կիսվելու։ Գիրքը պիտի կարդան ռուսները, ռուսերեն իմացողները։ Խոնա ասում է, նա լրագրողների հետ զրույցում ասաց, որ գիրք է գրել, որպեսզի ընթերցողների հետ կիսվի բացահայտումներով։ Որ ընթերցողների, որոնք ռուսերեն են կարդում։ Արդեն հասկանալի է ոչ հայ ընթերցողների հետ բացահայտումներով որպեսզի կիսվի։
Սա ընդունենք։ Ըստ նրա, մեզ համար կան պատմության չբացահայտված էջեր։ Ինչ է նշանակում մեզ համար կան ով է ինքը կամ ով են նրանք, որ ասում են մեզ համար կան պատմության չբացահայտված էջեր, չի գրված, որ ըստ նրա հայության համար կան պատմության չբացահայտված էջեր, կամ հայ ընթերցողի համար մենք հայերն ենք, չէ՞, մենք այդպես ենք պատկերացնում։ Ուրեմն այստեղ մեզ համար կան պատմության չբացահայտված էջեր ասելով ինքը իրենց հայ չի համարում, որտեղ ռուսերեն է գրված, ընթերցողները ռուսերեն իմացողներ են, սա մեկ իմացեք։ Իսկ եթե մենք չբացահայտենք, մենք ասելով հասկանալի արդեն հայերը չեն։ Թշնամին առիթից կօգտվի եւ կյուրացնի։ Ուրեմն ով է թշնամին։ Այդ մենքի, որը հայեր չեն, դուրսագալի թշնամին էլ հայերն են, որոնք առիթից կօգտվեն եւ կյուրացնեն։ Ուրեմն տեսեք ինչ հետաքրքիր խտացված միտք է գրած այստեղ։ Հիմա սա կբացահայտենք, որ ինչ է նշանակում, որը ես ասեցի, հիմա կբացահայտենք ինքներդ կհամոզվեք, երբ դուք ինձնից առաջ հասնեք։ Ներկա գտնվող գիտնականները ողջունեցին գրքի հրատարակումը։ Դուք գիտեք, չէ՞, որ գիտնականներն են։ Բարձր գնահատելով կատարված աշխատանքը։ Սա լրատվությունն է գրում Հայաստանի 1 տարի առաջ։ Շատերի կարծիքով այսօր Հայաստանում կա գիտահանրամատչելի գրականության շատ մեծ պակաս, եւ Արարատյան լեռների գաղտնիքը այս բացը լրացնողներից մեկն է։ Խնդրում եմ սրտները չխառնի այս արտահայտության վրա, որովհետև շատերի կարծիքով այսօր կա գիտահանրամատչելի գրականության շատ մեծ պակաս եւ Արարատյան լեռների գաղտնիքը այդ բացը լրացնողներից մեկն է։ Հիմա մի քիչ հետո դուք կասեք ճիշտ եմ ասում, որ ձեր սիրտն էլ կխառնի։ Շնորհանդեսի ընթացքում ցուցադրվեց գրքի մասին պատմող տեսաֆիլմ, տեսաֆիլմ են հանել, տեսաֆիլմ, ծախսը նայեք, որը նկարահանել է Հայորդի հիմնադրամը, արդեն Հայորդիից էլ պիտի վախենալ, այս հիմնադրամը ով է, այս Հայորդի, ինչ անուն է դրա, չէ, Հայորդի։ Գիրքը լույս է տեսել 300,000 օրինակով։ Ներողություն։ Մի ջղայնացեք, մի զայրացեք, որ այդքան մեծ տպաքանակի անուն տվեցի։ Այստեղ մի րոպե վերև տամ, որովհետև տողադարձ կա։ Ահա, ուրեմն գիրքը լույս է տեսել 300 օրինակով։ Ճիշտը սա է, 300,000 չէ, սխալը դա, 300 օրինակով։ Հիմա դուք ասեք, 300 օրինակով ռուսերեն տպագրած գիրքը հայերի համար է տպագրված։ Հիշեցնեմ, որ ասում է, նա լրագրողների հետ զրույցում ասաց, որ գիրք է գրել 300 հատ գիրք է գրել, 300 հատ դնում եմ, որ գիրքը 300 հատ գիրք է գրել, որպիսի ընթերցողների հետ կիսվի բացահայտումներով, որ ընթերցողների 300 ընթերցողների, որոնք ռուսերեն գիտեն, հայերեն չգիտեն։ Ըստ նրա, մեզ համար կան պատմության չբացահայտված էջեր, ուրեմն այդ պատմության չբացահայտված կետերի հավաքածուն, որը կոչվում է Արարատյան լեռների գաղտնիք, ռուսերեն 300 գրքով տրամադրում է ինչ-որ կենտրոնների, չէ, որոնք թվով մի քանի 100 են, բայց ընթերցողների լայն շրջան չեն։ Եթե սա ռուսահայերի համար է տպագրված, որը 3 միլիոն հայ ունի, ապա ռուսահայերի համար, որպես արժեքավոր գիրք, գոնե ռուսահայերի համար, Ռուսաստանում ապրող հայերի համար, բացահայտումներ անելու համար, գիրքը գոնե պիտի ունենար մի 10,000 օրինակ, ասենք, եւ կվաճառվեր հայերի մեջ, Ռուսաստանի հայերի, թող Հայաստանը չգներ։ Ինչու է 300 հատ տպագրված։ Ինչու է 300 հատ տպագրված, որովհետև այս գիրքը ոչ միտեղ չի պիտի լինի,
այս գիրքը պետք է անցնի նրանց ձեռքը, որոնք հետո մեզ թշնամի համարելով այդ գրքով պիտի պայքարեն մեր դեմ, որովհետև Յուրի Յուրևիչ Սարգսյանը մեր անունից է խոսում։ Եվ արդեն նրանց ձեռքին փաստեր կան, նրանք, որոնք հետաքրքրված են եւ կծաղկացնեն այդ գիրքը հիմք ընդունելով, որովհետեւ առաջի սուրբ գրքերը ավետարանիչները 100 օրինակով էլ չեն գրել, մի օրինակով են գրել, բայց տեսեք հետո ինչա դարձել, ուրեմն սա գրված է Յուրի Յուրևիչ Սարգսյանի կողմից հայկական պատմության, հայկականության դեմ, որպես քայքայիչ մի ավետարան 300 օրինակից, որը չի անցնելու ընթերցողի ձեռը, հատուկ գրված է ռուսերեն։ Եվ այսպես տեսա ֆիլմը հանած, այս բոլորը օրինականացված է, որ այս գիրքը կա եւ ճշմարտության աղբյուր է։ Եթե մի հատ կա, որի վրա կնստի մի հատ ինստիտուտ աշխատելու Ադրբեջանում կամ այլուր, ապա նրանք այս գրքի վրա իրենց պատմագրությունը եւ կեղծարարությունը կհասցնեն մինչեւ մեծ արջի համաստեղծության։ Յուրի Սարգսյանը երկար տարիներ այստեղ ստիպված եմ ընդհատել։ Ցտեսություն դες կշարունակենք հաջորդ տանք։